Mais bon, il y a quoi, mais car c'est ça, c'est mais ne tient que ton Dieu sera fait pour que ton nom ne sera pas sans vouloir nous sommes que tant, c'est mais que pas de l'eau. Mais là, que les hommes mais pour nous tous, Christ aussi mais que pas de que tant mais non tant. Et c'est ça, vous avez mis pour clair que tant il a pas de tout ça, mais Hosei, mais là quand հոսքից ծնցածները մեր հարց ունեի ձեզ։ Մեր մեջ կա ինչ-որ մեկը, որ առաջի անգամ այսօր ստա։ Ունենք երկրորդ անգամ։ Մենք ուրեմն պաստորին ապրելու իրավունք ունենք հլա դեռ, որովհետև մեր մեջ երկրորդ անգամ մարդիկ ցանկություն ունեն գալու։ Ուրեմն ես երբ որ նոր էի դարձել եկել, ինչպես դուք բոլորը, այդ սրտի մեջ մեր այդ վարման կրակը, որ անընդհատ գիշեր ու ցերեկ Հիսուս Քրիստոսի հանդեպ ունեցած մեր սերը և այդ մեր ուրեմն սիրո արտահայտությունը, որ զգացել էինք Տիրոջից, ինչ որ կերպ փորձում էինք, որպեսզի մարդկանց հետ կիսվենք, տանք մարդկանց, մեր կողքիններին, մեր հարազատներին, որ իրանք էլ ունեն այն այդ լավ բանից, որ մեր գտել էինք։ Եվ քրիստոնեական այդ կյանքի օրին, երբ որ սկսում ես, երբ որ կարողանում էինք մեկի հետ խոսել ու կիսվել, ու այդ մեկը լսումը մեզ, Աստծո խոսքը այսինքն մեզնով լսումը, անկախ նրանից այդ պահին կընդունի, թե չի ընդունի, բայց եթե նույնիսկ արդեն ընդունում էր կամ ասենք համակրանք էր դածում այդ խոսքի հանդեպ, ինչքան ենք մենք ուրեմն հաջողակ զգացել այդ օրը, երբ որ մեր այդ օրը ապրած, ասել ենք ուրեմն ինչ ընտիրա, ինչ ուրախություն ենք ապրել, երբ որ ինքը այդ մարդիկ լսել են Աստծո խոսքը մեզանով։ Շատ հիասքանչ ուրեմն զգացողություն է, ես համոզված եմ դուք բոլորը ունեցել եք այդ զգացողությունը, երբ փորձել եք ինչ-որ մեկի հետ կիսվել Աստծո խոսքը փրկության մասին Տեր Հիսուս Քրիստոսի սերը, և առավել եւս երբ որ այդ մարդը զգացել ու ինքն էլ ուրախացել, ինչքան ենք մենք պիտանի զգացել մեզ Աստծո համար։ Եվ սա բոլորիս մոտ է եղել, այնպես չի, որ ասենք յուրահատուկ մարդկանց մոտ ասենք ծննում, քանի որ սա Տիրոջից է և Տերը ուրեմն բոլորին հավասարապես է կաշվում։ Հիմա մենք ունենում ենք օրեր, որ նույնիսկ մենք քրիստոնյաներս շատ հաճախ քիչ ժամանակ ենք նույնիսկ տրամադրում աղոթք անելու կամ Տիրոջ հետ կիսվելու, խոսելու, ինչ թե մնաց, որ ուրեմն գնանք, քայլենք մեր ազգակիցների, հարազատների հետ, ուրեմն խոսքը կիսվենք։ Սա շատ վատ երևույթ է, որ ես ուրեմն մեր քրիստոնյաների մեջ տեսնում եմ, և կուզեմ, որ այսօր մի քիչ ծանրանանք սրա վրա։ Մենք շատ ենք խոսել ավետարանի մասին, շատ ենք լսել Աստծո խոսքի մասին, ես համոզված եմ, ստեղ հավաքվածներս 62-րդից որ երկրորդ անգամ է գալիս, աստվածաբանական այնպես եթե կրթության չափսերով որակենք, հավանաբար ահագին բան մենք գիտենք, Աստված մեզ ահագին գիտություն է տվել և ոչ մի բանից պակաս չի արել, թե գրականությունից, թե քարոզներից, թե օրհնություններից, թե հրաշքներից, բայց կարծես մենք մոռացել ենք երախտագիտության մասին։ Մենք
այդ օրերը ինչի հիշացրեցի, որովհետև դա մեր կյանքերի մեջ շատ քիչ է եղել, կամ միգուցե ոման մոտ շատ է եղել, բայց ամեն դեպքում այդ օրերը շատ հիշատակվող օրեր են, եւ եթե ես հիմա բարձրաձայնում եմ, դուք յուրաքանչյուրդ հիշում եք, թե ոնց եք ծառայել Աստծուն եւ Աստված ձեզ հետ է եղել, ու Աստված օրհնել է ձեզ։ Հիմա խենք մենք այդ օրերը հիշում, քանի որ Աստված մեզ հետ է եղել։ Իսկ եթե Աստված մեզ հետ է եղել, մենք չենք կարող առանց ուրախության հիշել այդ օրը, առանց հաղթանակի զգացմունքով հիշել այդ օրը։ Այսօր այս օրերի մեջ մեր հայրենիքի մեջ բոլոր ուրեմն արծացվող թեմաներն է, սա որ մենք լավ է հաղթեցինք, հալալ ընդեմ ես, այսինչ լավ տղեկ ենք, աղջիկներ ենք, երիտասարդներ ենք, ապրենք, բայց թե ինչին ենք հաղթել, գլխի էլ չենք, թշնամի էլ չենք ունեցել, որ հաղթացնենք, բայց բոլորի մեջ չգիտես ես հաղթանակի զգացումը կա, մենք ինչ-որ մի հատ լավ բան ենք արել, բոլորս հաղթել ենք, բայց ո՞ւմ ենք հաղթել, լավ դեռ գլխի չենք ունենք հաղթել, էլ է, բայց որ հաղթել ենք, բոլորս գիտենք, չէ՞, ինձ էլ հետաքրքիր, ասենք մենք խենք այդպես ուրախացել, էլ օրինակ ես քեզ ուրախում եմ հաղթել, իմ ազգակցին, որ ուրիշ գաղափարներ ունի, արդյոք սա հաղթանակա, քրիստոնեությունը մեզ այս ձևի հաղթանակների ավան, որ կունաման ենք հաղթես ու ուրախանաս, ես կասկացում եմ, բայց այդ հաղթանակի զգացումը ուրեմն կեղծիկ չի մեր մեջ, ասեմ ձեզ, դա թվացյալ չի, բայց մենք քրիստոնյաներս, ուրեմն պետք է փորձենք այս հաղթանակի զգացումը ճիշտ որակավորում տալ, ինչ հատ էրի ունեցել, եթե մենք հաղթել ենք թշնամուն, ուրեմն իմանալ թշնամուն ենք հաղթել, բայց մեր վրա ոչ մի թշնամի չէ հարցակը, որ մենք հաղթել ենք, չէ, բայց այդ ուրախությունը կա մեր մեջ, այսինքն պաստորին մեր պատերազմը մարդու դեմ չի եղել, ազգի պատերազմը դուսակալի մարդու դեմ չի եղել, ու մենք այս իշխանավորներին հաղթելով չենք կրել իրանց սպանել, բայց ազգը հաղթած է իրանց կմ ժողովուրդը, չէ, երբ որ Սուրբ Հայրը Պողոս Առաքյալը հիշատակում է, որ մեր պատերազմը մարմնի և արյան դեմ չի, ճիշտ ասած մի քիչ բարդ է հասկանալը, բայց հաղթանակի զգացումը նույնն է, առավել ևս, որ այդ հաղթանակի մեջ դու մարդ չես սպանում, բայց հաղթում ես, մեր ազգի մեջ այս օրերին մի յուրահատուկ հաղթանակ է տեղի ունեցել յուրաքանչյուրիս մեջ, որ մենք ոչ մեկի ոչ մի բան չենք արել, բայց մենք հաղթած ենք բոլորս, պաստորին մենք, ես ոնց որ մտածեցի, տենց տիրոջ հետ էր, մի քիչ ուզում էի զրուցանալ, ասենք լավ դրանք ինչին ենք հաղթել, պաստորին ես տեսա, որ մենք արդարության ենք անենք, է արդարություն, ու փորձել ենք այդ արդարությունը գտնենք, չէ, բայց ինչ որ մեկը մեզանից պահելա, ու մենք հակարծ այդ պահողին մերժել ենք ու ասել ենք մենք ուրեմն բոլորս ուզում ենք արդարություն լինի, ես չգիտեմ որքանով այդ արդարությունը մարդկային ձեռքով կգա, բայց այս քանի օրերին մեր ազգի մեջ կլինեին անհավատներ, կուսակցականներ, հավատացյալներ, սովորական մարդիկ, ում ուրեմն որակավորում է մեր հայ ժողովրդի մեջ այս քանի օրերին տեղի ունեցածը հարցնում էին, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ ուրեմն իրենց պարտություն համարեցին սա, այսինքն իշխանավորները նախկին բան, բոլորն ասում էին սա մի արտարուց երևույթ է, սա հնարավոր չէ, որ մարդը սենց բան անի, ես շատ շատերիցն եմ լսել, և ասում էին սա երկնքի, սա երկնային ինչ-որ մի ուժ էր, սա չգիտեմ բոլորի մեջ նույն գիտակցությունը նույն բանը, այսինքն պաստորին դու ինչ ես ասում, որ մենք կլինենք հավատացյալ, անհավատ, թերահավատ, չգիտեմ լավ կրթված, վատ կրթված, բայց որ Աստված գործում է, բոլորս են հասկանում են, դա մեր գիտությունով, մեր տրամաբանությունով չի ես ամեն ինչը, այսինքն ինչ ես ասում, երբ որ Տերը գործում է,
մարդը հասկանում է անկախ իր կարգավիճակից, իր կուսակցական պատկանելությունից, իր պաշտոնից, չգիտեմ իր մազերի գույնից կամ չգիտեմ ինչից, մենք փաստորեն հասկանում ենք, այսինքն արդարությունը երբ որ խոսում է, արդարությունը երբ որ հաղթում է, բոլորն են տեսնում։ Փաստորեն ի՞նչ ա դոսկալը, մենք եթե չենք բարձրաձայնը, բայց մեր սրտերի մեջ արդեն գիտենք, որն ա ճիշտ, որը սխալը։ Աստված մի բան չարեց այս քանի օրերի մեջ, շատ-շատ բաներ արել, բայց այս շատ-շատ բաների մեջ ամենից արտարոց են էր, որ մենք բոլորս, որ ձգտում էինք արդարության, այդ արդարության ուրեմն հաղթանակի զգացումը մենք բոլորս ունեցանք, եւ այդ ոչ մի մարդ չի կարողանում այս պահի վերագրել իրեն։ Նույնիսկ երկրագույն մոլորակի վրա այդ ճուրիդը մեծագույն խաղացողները, որ ասում են, ինձ ամենա մեծ խաղացողները այդ ցերը ու գլի կամ կագեբեն գլին, Աստված իրանց էլ է իմարացրել, իրանք ոչ մեկ չգիտեին, որ ասես բան կարա արել, երկու երեք օրից հետո նոր իմանում են, որ ասես բան կարա արել։ Դուք պատկերացնում եք, որ մեր Տերը, մեր Աստվածը, այս հենց ներկայություն կարող ապահովի մարդու մեջ, ազգի մեջ։ Բազում վկայություններ մենք լսել ենք, որ ստեղ մարդիկ էլ կան, որ նմանատիպ բան, ուրեմն 1988 թվականին զգացել են և տեսել են ուղիղ 30 տարի առաջ։ Եվ այդ 30 տարիները անցել են, և Աստված նորից մի նոր բան անում, նորից նույն զգացում են ապրած մարդիկ, ովքեր 88 թվականի շարժման ժամանակ ուրեմն ունեցել են, թե ինչպես արդարությունը հաղթում, այդ նույն զգացումները և այդ նույն ուրախությունը հիմա էլ են զգացել, բայց մարդիկ կան առաջի անգամն էին ասիկամ, հավանաբար մեր այդ սքանչելի երիտասարդությունը, որոնք որ արդարության ծարավ էին։ Փաստորեն եթե մենք ազգովի կանգնենք ու արդարություն խնդրենք Աստծոց, Աստված մեր կյանքերը կարող է փոխել։ Եվ շատ հաճախ մենք ինչ ենք անում, Աստծուն կանչում ենք, ասում ենք Տեր Աստված, արի ներ գործի մեր սրտերի մեջ, մեր ազգի մեջ, բայց մեր մեթոդներով։ Այս Աստծու, ուրեմն Աստծուն թելադրել, թե ինչ մեթոդով գործի, դա պարտության հենց սկիզբն է, դա նշանակում է մենք Աստծուն չենք ճանաչում, բայց Աստված երբ որ գործում է իր ուզած ձևով, մեր բոլորիս բերանից մի բան է մենակ դուրս գալի, շատ ուրեմն այնպես եթե ասենք պարք ես Տեր Աստված, մենք ուրիշ ուրեմն վերլուծական բառեր կամ չգիտեմ գեղեցիկ բառեր չենք կարա Աստծուն ասի, երբ որ Աստված գործում է։ Եվ հետաքրքիրն է, որ մենք քրիստոնյաներս, այսինքն այս ժամանակաշրջանի մեջ ապրող քրիստոնյաներս, հիմա էլ նման չենք 30 տարվա առաջվա քրիստոնյաներին, որովհետև 30 տարի առաջ, երբ որ այս եղբայրակցությունը, մեր եղբայրակցությունը գործում էր, բոլորը ուրեմն աշխարհին, ես այստեղ Վարդան եղբայրն է լավ մեզ հետ, և էլի մի քանի եղբայրներ կան, ցավոք սրտի հիմա քիչ են, բայց այդ 90-ականների ուրեմն ապաշխարության, այդ արթնության Սուրբ Հոգու գործելակերպի այդ վիճակից դուրս եկած ծնունդներն են, որ այսօր ստեղ ներկա են ու շատ շատերը կան, բայց ի տարբերություն 30 տարի առաջվա քրիստոնյաների, հիմիկվա մեր քրիստոնեությունը ակադեմիական կրթություն ունեցող քրիստոնյաները, թե այն ժամանակ մենք ուրեմն ավետարանը նոր էինք սովորում ու նոր ուրեմն աստվածաշնչեր կամ չգիտեմ գրականություն Աստծո հողորմության փաստներ, հիմա մեր յուրաքանչյուրի տանը մի փոքրիկ գրադարան կա հոգևոր, և առավել ևս այս 30 տարիների ընթացքում Աստված մեզ այնքան է կրթություն տվել, այնքան է գիտություն տվել, որ ես կասկածում եմ, որ ինչ-որ մի աստվածաբանական գաղտնիք կա, որ մենք չգիտենք, թե ոնց ապրենք քրիստոնությունը ճիշտ ձևով, այտենց մարդ կա, որ չգիտի ոնց սուրբ ապրի, ես կասկածում եմ,
Եթե չկա այլ, հաստատ իրենց խրճի տախտակների վրա գրված է, ոնց մարդը սուրբ ապրի։ Հարցը ինչի՞ գիտեք, որ մանը այդ մեղ գործելուց ասի, սենց սա, ես ես չգիտեի, մեղքեր թե չէ։ Ես չգիտեմ էլ, երիտասարդ կլի, թե տարիքով կլի, հիմա մեր մեջ ստեղ նստածներիցս, մենք եթե անկեղծ լինենք ինքներս մեր հանդեպ, մենք չենք կարա ասես բանը, որ մենք արեցինք մեղքեր, թե ուրեմն մեղք չէր, կամ Աստծուն հաճելի էր, թե Աստծուն հաճելի չէր, քանի որ Սուրբ Հոգին այո մեր մեջ գործում է, և ինքը մեր ճիշտ ուղու վրա է, միշտ ուղը։ Բայց մեր կյանքերը կարծես թե նույնն է մնում, եթե մենք նորից նույն ձևի շարունակենք, ինչ որ 30 տարի առաջ էինք, մենք ոչ մի հաղթանակ չենք ունենա։ Բայց Աստված հնարավորություն է տվել մեզ հաղթելու, արդարություն հաստատելու։ Մենք կարծես թե ինչ որ բաներ բաց ենք թողել 30 տարի առաջ։ Հիշում եք, արթնություն եղավ, այս դահլիճները լիքներ են, լեմլեցուներ են մարդկանցով, ովքեր որ Աստծո արդարության ծարավը կարիք ունեին։ Բայց մենք այսօր 30 տարի հետո տեսնում ենք, որ այդ դահլիճները լեմլեցունությունից շատ քիչ մարդիկ ուրեմն կարողացան հաստատուն մնալ։ Ես չեմ ասում, հիմա մենք դա տանենք այդ մարդկանց, ովքեր որ եկել են, չեն եկել, հարցիությունն են չի, մենք այսօր ճիշտ ենք, թե սխալ ենք, հարցիությունն են, որ մենք այսօր սրանից հետո ոնց անենք, որ մնացել ենք, թե ով ոնց է եկել գնացել է եղբայրակության մեջ, այդ ամենքը թող Աստծուն ինքը իրեն պատասխանտա, բայց մենք մնացողներս ստեղ, որ զգացել ենք այդ հաղթանակի զգացումը, թե ինչպես ենք Աստծո խոսքի մեջ մնացել, Աստծո խոսքը քարոզե ու այդ հաղթանակի զգացումը ունեցել, հիմա մենք մեր վրա պարտավորություն պետք է վերցնենք յուրաքանչյուր ստեղ նստածներս, որպես եկեղեցասիրած եղբայրակության անդամների, որպեսզի մեր ծառայությունը այսուհետ չնմանվի 30 տարվա առաջ անգրագետ քրիստոնյաների, այլ հիմա մենք գրագետ քրիստոնյաներ ենք, և Աստված էլի նույն բաները կարա անի, տեսեք 30 տարի անցավ, բայց այդ ապրողները, օրինակ ես ինքս ինձ վրա ասեմ, չեմ ուզում բանանեմ, բայց ինձանից շատ ավելի լավ, ուրեմն ավելի ակտիվ մարդիկ կային այդ ժամանակներում, որ կտեսնեն, որ ձեռագիրը նույնն էր, ուրախությունը, մարդկանց սերը իրար հանդեպ, ուրեմն ներողամտությունը, Աստծո արած հրաշքները տարբեր տեղերից, ան երևակայելու ուրեմն այդ մարդկանց փոխհարաբերությունը, որ մարդիկ երբեք իրար հանդեպ չեն ունենում ու մի օրվա մեջ ամեն ինչ փոխվում է։ Բայց այսօր մենք ի տարբերություն 30 տարի առաջ, մենք ավելի հմուտ պետք է գտնվենք, քանի որ Տերը եթե նույն արթնությունն արել, նույն ուրեմն ձևով է գործել, ես հավատում եմ, որ հիմա մեր ազգի մեջ էլի նույն ձևով Աստված հոգևոր արթնություն պետք է անի, բայց մենք քրիստոնյաներս, եկեղեցասիրած եղբայրակության անդամները, նույն ձևով պետք է չգործեն, ինչպես որ գործեցին 30 տարի առաջ։ Այսինքն, ի՞նչ ձևով հիմա կասենք մենք գործեցինք, մենք լուրջ չվերաբերվեցինք այն բաներին, որ Աստված էր մեզ տվել։ Մենք փորձեցինք ինչ-որ բաներ արել, ոմանք հաջողվեցինք, ոմանք չհաջողվեցինք, հարցը չի, բայց մենք Աստծո տվածները վերցրեցինք այն ձևով, յանը կլնի-կլնի, չիլնի-չիլնի, այսինքն դողդողալով չվերցրեցինք այդ սքանչելի բաները, որ Աստված էր տալի։ Մենք հավիտենական կյանքը, որ Աստված մեզ տվել է, նույն ձևով ենք վերցրել, շատ լուրջ չենք վերաբերվել, քանի կենթանի ենք, շնչում ենք, ապրում ենք, մտածում ենք, դες պետք է շատ լուրջ չենք վերաբերվում, բայց սրանք շատ կարևոր եւ լուրջ բաներ են, որ Աստված մեզ տվել է։ Աստված 30 տարի սպասեց, նույն բանն արեց մեզ համար, մեր ազգի համար, բայց մենք քրիստոնյաներս հիմա այստեղ հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբայրակության անդամներ, ովքեր որ մնացել են և ովքեր որ իրենց համարում են այս կառույցի անդամներ, այն ծառայության հոգին, որ կոչվում է քրիստոնյային, տալիս Աստված նրա համար, որ ինքը կարողանա Աստծո համար երախտագիտ լինի և ուրախությունը վայելի, մենք հիմա պետք է կարողանանք ավելի խելացի ձևով, ավելի խոնարհ ձևով, Աստծո առջև ավելի լուրջ ուրեմն ձևով կանգնենք, մեր նվիրումը ունենալով, որ հանկարծ չլինի,
որ նույն ձևով Աստված մեր վրա հույս տնի, բայց տեսնի, որ ժամանակ եկավ գործելու, մենք չկանք այդ տեղը։ Մենք եթե Աստծուն հավատում ենք, Աստված էլ ուզում է մեզ հավատում։ Մենք բոլորս հիմա հարցն ենք, մենք Աստծուն հավատում ենք, չէ՞։ Բոլորս ասում ենք, այո, մենք Աստծուն հավատում ենք։ Հիմա հակառակ հարցը տամ։ Աստված մեզ հավատում է, դեռ մի քիչ վտանգավոր է պատասխանել արդեն։ Մենք չգիտենք, բայց այդ մենք ենք, էլի չէ՞։ Մենք նույնիսկ մեր համար չենք կարող երաշխավոր կանգնել, Աստված մեզ հավատում է, թե չէ։ Բայց շատ պետք է պարզենք, չէ՞, պատասխանը։ Չէ՞ որ այդ մենք ենք։ Կարող ասենք, հա, իհարկե, հա ես Տեր Աստված, դու լրիվ կարաս ինձ վստահես, ես քո ծառան եմ, ես քո մշակն եմ, մինչև կյանքս, ուրեմն մեռնելու աստիճան քոնն է։ Կարամ ասեմ, չէ՞։ Ընդդիր բանա, սենց պտիր։ Բայց Աստծոց ես կարամ սրա տակիս դուս գամ։ Ինչ ասիր ապ։ Աստվածը պետք է իրա կառավարությանը հավատա, էլի։ Չէ, չէ, հիմա մենք։ Մենք կարանք Աստծուն ասենք, Տեր Աստված, դու ինձ հավատա։ Ես հենց այդ մարդն եմ փոխված, քո զավակը, որ դու ինձ 100% կարաս վստահես, թեպետ սխալներ եմ ունեցել, բան, բայց ես այսօր ստեղ կանգնած եմ քո երախտագետ զավակն եմ, ուզում եմ քեզ ծառայեմ, որ ում կյանք ուրախանա։ Ես կարողանամ քեզ համար մի պիտանի բան անեմ, որ ուրախ լինեմ։ Մենք եկեղեցու անդամներ ենք, այսօր շատ շատերս էլ պատարակից ենք եկել, շատ լավ ենք արել։ Մեր եկեղեցիները 30 տարվա առաջվա եկեղեցիների նման չի։ Հիմա այդ սրահները, այդ դահլիճները լեփլեցուն առնա մարդկանցով, սքանչելի է։ Ընդդիր բանը, քրիստոնեությունը մի միատար չի, ինքը տարբեր դրսևորումներ ունի, բայց քանի որ մենք եկեղեցասիրած եղբայրակության անդամներ ենք մեզ համար, մենք ունենք մի յուրահատուկ ուղտ, ծառայության ուղտը, որը մենք բոլորս զգացել ենք, և տիրոջը ծառայելով, ինչ-որ մի գործ անելով Աստծո համար, մեր կյանքերը իմաստավորվում է։ Ես ինչու հենց սկզբից ասեցի երախտագիտության մասին եմ խոսելու, որովհետև ես հիշում եմ իմ կյանքի այն յուրահատուկ օրերը, որ ասում եմ հենց սա էր այդ օրը, այդ օրերը շատ նման է իրար, երբ որ ես Աստծուն ծառայել եմ, անկեղծ, առանց շահախնդրության, գնացել եմ, մարդկանց հետ կիսվել եմ, այդ քանի օրերն է, որ կյանքիդ մեջ ուրախություն է բերում ու իմաստավորում է։ Մնացած օրերը կարծես թեղել են, ինչ որ տարբեր ու բայց անցել են, տենց արտարոց չես էլ հիշում, էլի։ Բայց այդ օրերը շատ քիչ են, այդ 30 տարիների մեջ, շատ քիչ են։ Կարող է ձերը շատ է, ես ուրախ եմ միայն դրա համար։ Բայց եկեղեցասիրած եղբայրակության մեջ մնացած, ուրեմն այս մեր եղբայրները ու քույրերը, որ հիմա իրենց համարում են այս եղբայրակության անդամ, հենց այդ յուրահատուկ ուղտը, ծառայության ուղտը, մենք յուրաքանչյուրս մեզ համար Աստծո առջև պետք է կնքենք, ու մենք պետք է կարենանք այս հարցին պատասխանենք, Աստված ինձ հավատում է, թե չէ։ Եվ հենց այս հաղթանակն է, որ մենք պետք է զգանք, որ կարանանք ասենք, Տեր ջան, այո, ես պատրաստ եմ, դու ինձ հավատա, չեմ խափի քեզ, դու ինձ վստահի, ես քեզ չեմ ուրեմն խափի։ Այ, մենք պետք է հասնենք, կլինենք երիտասարդ, կլինենք ուրեմն տարիքով, միջին տարիքի կամ չգիտեմ, ծեր, մենք պետք է կարողանանք Աստծո առաջ այս բառերը արտաբերել, ասենք, Տեր Աստված, դու ինձ հավատա, ես քո զավակն եմ, ես քեզ չեմ քաշի։ Այս օրերի ամենամեծ սքանչելի երևույթներից նաև այն էր, որ մարդիկ իրար վստահում են, անկախ նրանից ծանոթ է, անծանոթ է, չգիտեմ ով է, ինչ է, չէ՞,
Եվ Նիկոլ Փաշինյանի անունը բոլորս գիտենք, այս տարիներ ի վեր չէ, բայց հակարծ ինչու մեկը իրար վստահում են։ Այն մարդիկ, որ իրար չէին վստահում, այն մարդիկ, որ ուրեմն մինչև այս շարժումը սկսելը կամ այս ուրեմն այդ օրերն է սկսելը, նույնիսկ արդեն հարևանը հարևանին չէր ուզում բարև տալ։ Այնքան մարդիկ իրար հանդեպ կասկածանքով են լեցված, որովհետև չգիտեի այդ մարդը քո լավն ա ուզում, թե վատն ա ուզում։ Իսկ իրար լավ ուզող մարդիկ համարյա չկար։ Հարազատներն իրար հանդեպ վատ էին ուրեմն տրամադրված, նախանձը, բանը, չէ՞։ Բայց մարդիկ չեն փոխվել, ոչ մի բան տեղի չունեցավ։ Ոչ մեր հարևանն ա փոխվել, ոչ մեր բարեկամներն են փոխվել, չէ՞։ Ոչ մեր ուսուցիչներն են փոխվել, ոչ մեր ազգից ինչ որ մարդիկ ա փոխվել, բայց հանկարծ տեղի ունեցավ մի հրաշք երևույթ, որ այդ մարդիկ սկսել են իրար վստահել, իրար հանդեպ հույս տածել, ինչ ա տեղի ունեցել։ Սա հենց այդ արդարության ձգման, այդ արդարությանը հասնելու հաղթանակն ա, որ Աստվածն յուրաքանչյուրի սրտի մեջ դրել ա, ու այդ յուրաքանչյուրը ուզում ա հենց այդ ձև լինի, նոր Լևոն եղբայրը, որ ասեց, այդ թղթի գցելու այդ պահը, չէ՞։ Ես այդ օրերին մի օր Վանաձորում էի գտնվում, դպրոցական երեխեք էին հասնում այդ, մեկ էլ նստել էր, որ ուղղակի ասում էին, երեխեքը գնում էին, բա, դե մենք սովոր ենք այդ բաներին էլի, որ կանֆետը ուտում էին, ինչ-որ կանֆետ էին ուտում, ես էլ կողից տենց հեռվից տենց գնում էի էլ, ամբողջ, դե սովորական բան ա, երեխային կանֆետ ուտում են, թուղթը շպրտում են, մեկ էլ ես իրանց դեմից 6-րդ կամ 7-րդ դասարանի երեխեք էին, որ տենց անցնում էին, մեկ էլ գցեց են մեկը թուղթը, կանաչների մեջ, այդ ավելի հետ գտնվողներից մեկը ասում ա, չգիտեմ ինչ, նա վերցրու է, ես արդեն մեր հայրենիքն ա, է, բան, հասկանում է, այդ նույն բանը, այդ երեխեքը երկու օր առաջ արել են, ինչ տարբերություն, մենք մեր աչքով տեսել ենք, բայց հանկա ինչ ա փոխվել, որ քոնն ա դարել։ Ստեղ հավատքը կապչում, ստեղ մարդիկ ծառայել են այդ բանի համար, հայրենիքի համար, դրա համար դարել ա իրանցը։ Այն, որ մենք ծառայենք հավատքի համար, ճանաչավոր են, այդ հավատքը մերը կդառնա, հասկանում ես։ Այդ ծառայության հոգին ա, որ մենք դառնում ենք ճիշտ քրիստոնյաներ, ուրախ քրիստոնյաներ։ Եթե մենք ծառայության հոգի չունենանք, եթե մենք չծառայենք ինչ-որ բանով, մերը չի լինի։ Ունենք, ես շատ եմ զբաղվել շինարարությամբ, չգիտեմ ինչքան, բայց երբ որ ընդունում եմ այդ տեղերը, որտեղ որ զբաղվել եմ, չէ, ինչ-որ մի բան, մի գործ արել եմ, չէ, ինն ա դառնա ինչ-որ չափով, ես ուրախանում եմ, որ այդ, չգիտեմ ով, այդ մի մասն էլ ինն ա, ես ուրախանում եմ այդ արածով, ոչ թե նրա համար, որ ես եմ ինձ, բայց լավ այլ է, որ սարքել եմ ինն ա դառնա մի այդ բանը։ Հիմա մենք, ինչպես այս երկիր, այս հեղափոխությունը, ասենք, ես չեմ ուզում հավատքի դաշտ տեղափոխել այս ամեն ինչը, սա ընտիր բանա, որ եղել ա, իհարկե Աստծուց ա եղել, և երկիրը մի երկու օր առաջ մերը չէր, հանկարծ երկու օր հետո մերն ա դառնալ։ Հիմա մենք քրիստոնյաները հայ եկեղեցին, որպեսզի մերը դառնա, եկեղեցասիրած եղբայրությունը, որպեսզի մերը դառնա, մենք պետք է ուրեմն ինչ անենք, կարողանանք ծառայել, վերցնենք մեզ, ասենք ես մերն ա, իսկ քանի օտարի նման գանք, ստեղ լսենք ու գնա, սիրուն խոսքեր, քարոզներ լավ-լավ, չէ, ընտիր, աստվածաբանական լուծումներ, տարբեր հարցերի շուրջ, ավետարանի վերլուծություն, սերտողություններ, գիտությունը շատ հիանալի ա, ու բոլորն էլ ունեն, բայց ես ոնց ինը դարձնեմ, մի ձև կա, որ ես Աստծո խոսքին ծառայեմ, անցկացնեմ իմ պրիզմաով և տիրոջ ասաց խոսքը կիսվեմ ինչ-որ մեկի հետ, իմը դարձնեմ։ Եվ հենց այդ իմը դարձրածներն են, որ հաստատմանում են տիրոջ խոսքի մեջ, սա գաղտիքը հենց դա է, որ դու դողդողում ես քո արած գործի վրա, եթե դու ինչ-որ մեկին տարել ես, ավետարանը կիսվել ես, ու ինքը ընդունել ա, լսել ա, դու սկսում ես այդ մարդուն սիրել, հարգել, չաչարվել ես իրա վրա, գործ ես ա, բայց որ մենք գործ չանենք հավատքի կյանքի մեջ,
մեր հավատքի կյանքը ուրախություն չի պատճառի մեզ։ Դու պատկերացրեք հիմա, դու գնացել եք մեկին, ուրեմն քարոզել եք, վկայել եք, այդ մարդը դարձի է եկել, ու իր կյանքի մեջ հարցեր են առաջացել, էլի գալիս է քեզ հարցնում, դու իրան օգնում ես, ոտքի է կանգնում, չէ, հաջողություն է ունենում իր կյանքի մեջ, ինչքան ես դու քեզ լավ զգում այդ մարդու վրա, որ դու քրտին քեզ տապել, չէ, հո դու մենք չենք կարել, Աստու խոսքն արել, չէ, բայց դու աջակցել ես, այդ բանի մեջ ժամանակ ես տրամադրել, ուղղակի ժամանակ, ես չեմ ասում ուրիշ ոչ մի բան։ Միգուցե նյութական էլ ինչ-որ բան էր, բայց այս ամեն ինչը, եթե մենք մեծ հաշվով խոսում ենք, դա Աստված է մեզ տվել և մենք տալիս ենք ուրիշներին, այդքան բան։ Ուղղակի դու այդ պահի մեջ պատրաստական սիրտ ես ունեցել, որ Աստված քեզանով գործի ու ասել ես, Տեր, ինձ հավատա, հա, ես հենց այդ մարդն եմ, որ դու կարաս ինձ հավատաս։ Նույն բաները շատ, ուրեմն զուգահեռ այդպես բաները տեղի ունեցավ այս շարժման մեջ, որ հայրենիքն տեղ ունեցավ մեր, շատերը իրար վստահեցին, հավատացին, ասին, այո, մենք էլ ենք դուրս գալիս, այն նույն բաներն են, որ մարդուն ուրեմն կարող է ոտքի հանել, որպես իրական մարդ, բայց մենք քրիստոնյաներս ավելի շատ պետք է ուշադրություն դարձնենք հավիտենական արժեքների վրա, քան թե ժամանակավոր արժեքների վրա։ Իհարկե, որպես քաղաքացիներ, որպես հայրենակիցներ, բոլորս էլ ուրախանում ենք, բայց որպես քրիստոնյաներ մենք էլ ավելի բարձր պետք է նայենք, դրանից հետո էլ պետք է նայենք։ Մեր այս երկրի վրա բարեկեցությունը, աշխարհի կյանքը, բարեկեցությունը, դա դեռ այն չի, որ մենք ուզում ենք։ Ախր մենք գիտենք, չէ՞, որ Աստված ուրիշ բարեկեցության մասին է խոսում։ Եթե մենք ժամանակավոր բարեկեցության վրա, ժամանակավոր արդարության վրա այսքան ուրախացել ենք, բա որքան ուրախությունը մեծ կլինի, եթե մենք ուրեմն հավիտենականը գտնենք։ Դու գիտեք, ազգը այսքան ուրախացել աշ, բոլորը ոգևորված են, բայց ես ձեզ ուզում եմ հիաստապեսնել, այտենց չասեք, ինձանից չեմ հորինում ես բաները, բայց ես երկրակը մոլորակի վրա ընդհանրապես արդարություն չկա։ Մենք արդարությունը ստեղ չենք կարող ունենալ, որ գտնենք։ Բայց տեսեք, մի փոքր լուսավոր բան է տեղի ունեցել, մեզ այս կամ բարձրացրել է։ Աստված էլ ասում, չէ, արդարությունը ազգին կբարձրացնի։ Այդ ո՞ր արդարությունը, այսինքն արդարության ձգտող մարդիկ, եթե շատ լինեն արդարության ձգտող մարդիկ, ազգը կբարձրանա։ Բայց մեկ արդարություն չի լինելու այս աշխարհի վրա, որովհետև մեղքը Սատանան այս աշխարհի վրա գործում է։ Այսինքն մենք քրիստոնյաներս պետք է չհիասթափվենք ամեն տեսակի ուրեմն փոփոխություններից և չպետք է ոգևորվենք նաև նույն փոփոխությունների դեսից կամ դենից գնալուց։ Մենք պետք է հավասարակ շիր ոգևոր կյանք ունենանք։ Մեր հիմնական քրիստոնյաներիս ուրեմն այս գործը պետք է լինի արդարությունը սпасել Աստծուց, գործը սпасել Աստծուց, հաջողությունը սпасել Աստծուց, հավատարմությունը սпасել Աստծուց, այսինքն մենք ավելին կդինայենք, քան ստեզ երկրի վրա տեղի ունեցող ուրեմն այս շարժումները։ Սրանք իհարկե մեզ ոգևորում են, բայց մենք, չէ՞ որ մեր ուրախությունն ուրիշ է։ Այս ցավը նա է, որ մենք քրիստոնյաներս կարծենք նոր է մեր աչքերը բացվում։ Իհարկե լավ է, որ նոր է բացվում, բայց ես տխրում եմ նրա համար, որ 30 տարի է անցնում նոր է բացվում։ Մեր երկրի վրայի կյանքը այդքան էլ երկար չի։ Եվ այս երկրի վրա Տերը շատ գործեր ունի և հավատարի մշակներ է պետք։ Հատուկ ավետարանի մեջ շեշտված, ասում է աղոտ քարեք, որ ինչ լինի։ Այո, փաստորեն բոլորս գիտեն։ Դա ես ասում եմ, չէ՞, բոլորս գիտեն, որ այո, Աստված ասում է, դուք էլ աղոտ քարեք, որ մշակներ, հավատարի մշակներ լինի։ Հունցքը շատ է, մշակները քիչ է։ Եվ մենք այդ մշակներն ենք, որ 30 տարի պետք է գործեին։ Բայց 30 տարի մենք ինչ արեցինք։ Դից անընդհատ սովորեցինք, եւ որ ասում են վերջնի ինչ դա ստուդենտ է, դից անընդհատ մենք ուրեմն ուսանող ենք։ Բայց փառք ասում, որ իրոջ ողորմությունը մեծ ու անհատում։ Ես չգիտեմ, սա մեզ համար ոչ թե արդարություն է,
այլ ուղղակի ապաշխարության ևս մեկ առիթ։ Արդարանալ չի, որ մենք ասենք, դե լավ է, Տերը ողորմած է, Տիրոջ ողորմությունը հավիտյան է, բայց մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է հիմա ապաշխարենք ու մեր կյանքերը նորոգենք Տիրոջ խոսքով։ Եվ այս աշխարի վրա տեղի ունեցող լավ կամ վատ բաները քրիստոնյային պետք է ունենա գլխակորուստ չանի։ Մենք ավելին ունենք մեր Տերը Հիսուս Քրիստոսը։ Այս բաները մեզ շատ ավելի շուտ ատվե, իհարկե շատ ուրախալի է, ընդիր բանը, մեր ազգը թող ոտքի կանգնի, բոլորն ապաշխարեն, դարձի գան, արդարություն հաստատվի, սրանք այն բաներն են, որ մենք երազել ենք։ Բայց մենք քրիստոնյաներս պետք է շատ ավելի առաջ այս բաները ուրեմն անենք, քան թե հիմա։ Մեր մեղավորությունը կա սրա մեջ, որ մենք անընդհատ լսում, լսում, բայց չենք անում։ Մեր աղոթներին պատասխան ատրվե, դրա համար ենք շատ ուրախացել։ Բնավ, որ Աստված այդքան մեր աղոթներին պատասխան ատալի։ Մենք ի՞նչ ենք հենց առաջին փորձության ժամանակ թուլանան, ու չենք շարունակում այդ աղոթքները։ Հիմա նորից Աստված ապացուցեց մեզ, որ լսում եմ, ձեր աղոթներին պատասխանեցի, առավել ևս։ Ոչ մեր տրամաբանության ուրեմն ձևով պատասխանես, ոչ մեր ուզածի, այլ իր ուզած ձևով պատասխանես Տերը։ Մենք բոլորս հասկացանք, որ սա իր ուզած ձևն է։ Ես մի տենց ահագին սկզբի օրերից, երևի ամսի 3-ից շարժման ես բանը, որը սկսել էր, հատուկ տենց անալիտիկ վերլուծություն եմ անցկացրել, ոչ թե կողից, ինչ ասենք մեջից էլ, այդպես չեմ ուզել հիմա խորանալ, բայց առիթ կլինի, հետո կխոսեմ, եւ բոլորդ էլ գիտեք, շատ ավելի մանրամասը բաներ, ես ուղղակի ուզում եի տեսնել Աստված ոնց է գործելու, ու տենց սրտից մեջ կար հենց առաջին օրերից, ամսի 3-ն էր, որ ես շարժման ես մասնակիցները հասան սպիտակ, շատ քիչ, մի 4-5 հոգով էին տենց, այդ այդ սրտիս մեջ բան կար, որ հետևել էլ էլ էլա։ Այդ այդ աղոտքով բան աղագին հետևել են, ոպշեմ, շատ ուրեմը տիպիկ ուրեմը բաներ կար, որ աստվածաշնչի գործնությանը շատ նման էր։ Եվ ներսից ուսումնասիրելը, ինչ էի համարեմ ուսումնասիրեցի, տենց ես հոգևոր դաշտի մեջ փորձում էի զգամ, ես մարդիկ ինչ-որ առաջնորդություն կամ ինչ-որ բան ունեին, որ սենց են անում կամ ունեց, ես այն եզրահանգմանն է մեկ է, որ նոր ձեզ ասեցի, որ ոչ մեկ էլ տես չի իմացել ինչ անում, ոնց անում, բայց Աստված գործել այն թե ոնց ուզեցել, ոչ մեկի կամքով չի գործել, բայց շատ սիրուն, շատ նման է գործել, որ աստվածաշնչում վաղուց գրված այդ ձևերն էլ է, ես ինչ-որ տեղի անեցի, աստվածաշնչում վաղուց գրված այդ ձևերն էլ, ոնց է, ու շատ հիանալի է, որ մարդ ուզած ձևով չի գործել։ Այ հենց ստեղ այն անգամ, որ ասեցի, երբ որ տրամաբանությունը մարդկային վերջանում է, արդեն, այդ ժամանակ նորը սկսում է հավատքը, հավատացով մարդը չի կարաստում ասի, սենց արա կամ անենց արա, մեր տրամաբանությունը չի թելադրել, որ սենց բաներ կարա տեղի ունենա, բայց Աստված սենց բաներով է գործում, որ հետո ասում ենք, արա ես ոնց կլնի, պաստորին սենց անեին կլներ, մենք հիմա, այո, Փառք Աստծուն իհարկե, որպես եղբայրակության անդամներ, եղբայրներ եւ քույրեր, իմ կոչն է, որ սրանից հետո նույն ձևով Աստված երեք այսօր եւ հավիտյան նույնն է, եւ իր ողորմությունն էլ անհատում է, եթե ես մեծագույն ողորմությունն արել ա սրան հաջորդելու նաեւ մնացած ողորմությունները, հիմա մնում է մենք կանգնենք որպես քրիստոնյա զավակների, հավատարիմ զավակների, եւ մեր ուխտը կոնկրետ եկեղեցասիրած եղբայրակության մասին եմ ես շեշտում։ Մենք հայ առաքելական եկեղեցու զավակներ ենք, էլի եմ ասում, բայց ամեն մարդ ունի իր ծառայությունը, եթե մենք եւ որպես եկեղեցասիրած եղբայրակության զավակներ ենք, մենք պետք է կարողանանք մեր սրտի մեջ այդ ծառայության ուխտը Տիրոջ առջև կանգնենք ու ասենք, Տեր, հավատալ մեզ, մենք կծառայենք քեզ, մենք հենց այդ մշակներն ենք, այդ բարի մշակներն ենք, որ ուզում ենք քո դաշտի մեջ ծառայենք,
Այ կարողանանք այդ հավատքը տիրոջ արչեն մենք խոստովանենք մեր հավատքը։ Համաձայն եք թե չէ։ Մենք այդ ենց համ շատ դժվար ենք ասում, իհարկե ժամանակ ապետ, բայց դե հավատքի կյանքի մեջ, եթե մենք չունենանք այդ բարձրացան համ ասելու, այոն ասելու, տեսեք մեր մկրտության ուղթ ունենք, չէ, ինչ ենք վախում այդ ուղտերից, ինչ ենք վախում ասենք այո, հա, գիտեք, շատ պարզ է, որովհետև մեր վրա վստահ չենք։ Բայց մենք պետք է վստահ լինենք։ Ասա։ Դու դա ասա քուրջը։ Այո։ Ինքը գիտի։ Այո, լսի խնդրեմ։ Մենք շատ հաճախ տիրոջ, ուրեմն այս պարագանել եմ ասում, Աստված գիտի, բոլորիս գիտի։ Կարևորը մենք գիտենանք, իմ ասելը հենց դա է, քուրջը։ Իմ ասելը հենց դա է, Աստված գիտի, մեր վերջն էլ գիտի, մեր մահվան օրն էլ գիտի, յուրաքանչյուրիս էլ ինքը ճանաչում է, ինքը գիտի ով է գնալու դրախտ, ով է գնալու դժոխ։ Բայց դա մենք չգիտենք, Աստված գիտի։ Մենք պատրաստ ենք թե չէ։ Բայց հիմա մենք պետք է գիտենանք, մենք պատրաստ ենք թե չէ։ Այս սա է հենց խնդիրը, հենց իմ ասելը դա է։ Եվ Աստծուն պետք է նայի այդպես հավատարի մշակներ, ուխտ ունեցող մշակներ, ուխտը պարտավորեցնողը, և սա շատ կարևոր է։ Այսօր մեր քրիստոնյաների անհաջողությունը շատ անգամ հենց այդ ուխտի լուրջ չվերաբերվելն է։ Մենք մկրտվել ենք Քրիստոսի սուրբ, ուրեմն ավազանից, չէ՞, մեր հայ առաքելական եկեղեցում։ Բայց շատ հաճախ մենք այդ ուխտը չենք պահում, բայց այդ ուխտը պահելով մենք չէ որ դա կարող ենք սրբության հասնել։ Հենց այդ ուխտի պահելու զգացողությունն է, որ մեզ մեղքին հաղթելու շնորհ է տալիս։ Մենք ասում ենք, չէ, այն մարդ, մենք առաքելական եկեղեցում մկրտված, սուրբ ավազանից ծնված, հոր որդու սուրբ հոգվանումով մկրտված, ուրեմն զավակներ ենք, ինձ հարիչին, որ ես ձև ապրեմ, աղանդավոր դառնամ, կամ չգիտեմ անհավատն եմ, կամ չգիտեմ մեղ գործ եմ, այդ ուխտը ինձ ուժ է տալիս սուրբ ապրելու։ Այդ ուխտը շատ կարևոր բան է։ Եվ մենք վախում ենք ասենք Աստծո հետ այդ ուխտը, որ պահել ենք, այո, մենք կնքել ենք։ Մենք ծածու հիմա եկեղեցած եղբայրակության անդամ ենք դառել, չէ՞։ Ուխտ ենք արել մենք ինչ որ, բայց մենք գիտենք մեր սրտերի մեջ, որ Աստված մեզ ստեղ կանչել է։ Մեր սրտերի մեջ չէ, որ բոլորս են գիտենք, որ եկել ենք ստեղ ինչի համար, ոմենակ լսելու համար չենք եկել, բայց այդ Աստված տեսնում է այդ բանը, որ ասում ես Աստված տեսնում է, չէ՞, այո, տեսնում է Աստված։ Արդյոք, բայց մենք հավատարիմ ենք այդ ուխտին, մենք էլ պետք է տենանք, մենք պետք է քայլանենք, Աստված ամենակարող է, ամենատեսը, ինքը ամեն ինչ գիտի։ Մենք պետք է Աստծուն չասենք ինքը տեսնում է կամ չի տեսնում, Աստված տեսնում է։ Եթե այդ ձևը լինի, մենք ասում ենք, դե ինչ որ լինի վերագրում ենք, ասում ենք ճակատագիր է, ասենց էլ պետք է լիներ, ինենց էլ պետք է լիներ, Աստված նախորդ գիտի, այո, Աստված նախորդ գիտի, այդ Աստծուն տեսանկյունից ամեն ինչ տեսանելի, բայց իմ տեսանկյունից տեսանելի չի։ Այսինքն ես այսօր պետք է այդամ քայլեմ այնտեղ, ինչ որ մի հատ փորձություն է եւ ես մեղք եմ գործում, դե ասում եմ, սենց էլ պետք է լիներ, սա ուրեմն ճակատագիր էր, ոչ, սա ճակատագիր չէր։ Այդ Աստծո տեսանկյունից էր, որ Աստված գիտեր ես պետք է խոտորվեի, բայց իմ տեսանկյունից ես կարող էի խոտորվել, կարող էի չխոտորվել։ Մենք շատ հաճախ քրիստոնեությունը ճակատագրի ես բաներ ենք սարքել, բայց սա մեզ համար, սա մեզ համար շատ կարևոր խնդիր է, շատ ճակատագիր չի։ Աստված կարող է այսօր փոխի, եթե մենք ուզենք։ Եթե Աստված չփոխեր, տեսեր մեր ազգի մեջ այս բանը տեղի չէր ունենա։
Բայց Աստված ուզեց փոխել, բայց մի երկու օր առաջ մենք դրանից հետո մենք գիտենք, սենց էլ պետք է լինի, ոչ մեկ հույս չուներ։ Մենք բոլորս վերագրում ենք, թե սենց էլ պետք է լինի, բայց այդպես չեղավ, Աստված ուզեց փոխել։ Դրա համար մենք, եթե մնանք մեր դիրքի մեջ, գործենք ամեն օր մեր ուխտի համեմատ, Աստված մեզ այսօր դրան է կանչել։ Քաջալերվեք, զորացեք, Աստծո առաջ կանգնենք որպես Աստծո զավակների հավատարիմ ուխտի մշակներ, որպես եւ Աստված պետք է մեզ օրհնի։ Եվ այս ամեն ինչը 30 տարիների ընթացքում որ Աստված մեզ տվել է, մենք հիմա պետք է հավատարիմ մշակների ու ծառաների նման գործադրենք մեր կյանքերի եւ մեր ազգի կյանքի մեջ որպես հոգեոր զավակների, որպես այգու մեջի մշակների, հավատարիմ մշակների։ Եվ եթե դուք ոմանք ինչ որ մահանե կբռնեն, ես համապատասխան առողջություն չունեմ, ես համապատասխան տարի չունեմ, ես համապատասխան գիտություն չունեմ, համապատասխան ֆինանսներ չունեմ, մենք եթե սենց ենք ասում, սա վերագրում ենք ինքներս մեզ, բայց Աստված է անողը, ոչ թե մենք, լավ հիշեք, եթե ես տանը նստած եմ առողջություն չունեմ, իմ աղոթքը կարող օգտակար լինի որպես ծառայություն։ Եթե ես ինչ որ ուրիշ ձևի առողջություն ունեմ, այդ ձևով կարամ ծառայեմ։ Եթե ես ինչ ֆինանսներ ունեմ, այդ ձևով կարամ ծառայեմ։ Եթե լավ երկիչ եմ, այդ ձևով կարամ ծառայեմ։ Այսինքն Աստված է այդ ամեն ինչը տվողը, ոչ թե մենք։ Թող Աստված օրհնի, զորացնի իմ ասել նայա որ զորացեք սիրելի եղբայրներ ու քույրեր։ Աստված սпасում այսօր, որպեսզի մենք հավատարիմ լինենք մեր ուխտին, այն ծածուկ ուխտին, որ յուրաքանչյուրս մեր մեջ ունենք։ Եվ այդ ծածուկ ուխտը, եւ այդ հայտնապես ուխտը մեր մկրտության ուխտն է, որ մեզ զորացնելու է, սուրբ ապրենք, առաջ ընթանանք քրիստոնեական դաշտի մեջ։